ներ։ Սակայն այս տարածքում երկրաշարժ ռիսկավորական երևույթ է, և բնակիչները չկարողացան կանխատեսել, որ արդյունքում իրենց ավելի դաժան արհավիրք է սպասվում։ Լեզվի ժայթքից 78 թվականի օգոստոսի 24-ին Տիրկոր քաղաքի վրա կախված էին սև ամպեր մի մոխիրը, որն անձրևեր թափվում էր խուճապից գլուխները կորցրած քաղաքացիների վրա։ Այդ ամենն ուղեկցվում էր հաճախակի կրկնվող ուժեղ ցնցումներով, և մեկը մյուսի հետևից հողին էին հավասարվում Պոմպեի շքեղտներն ու տաճարները։ Նրանք, ովքեր կարողանում էին դուրս պրծնել փլատակներից, հայտնվում էին շիկացած լավայի հորձանուտը կամ շնչահեղ ձիներին հրաբխային գոլորշիներից։